Իրավական շաբաթ։ Կառավարության հնգամյա ծրագրով նախատեսվում է ուսումնասիրել կոռուպցիոն հանցագործությունները մեկ միասնական մարմնում քննելու հարցը։ Կառավարության նոր ծրագրով կոռուպցիոն հանցագործություններն ու զանցանքները օրենսդրական մակարդակով կհստակեցվեն։ Կառավարության հինգամյա ծրագրում ներառված են նաև միջոցառումներ հակակոռուպցիոն ոլորտում։ Այդ նախաձեռնությունների շարքում քննարկվում է նաև կոռուպցիոն հանցագործությունների քննության լիազորությունները մեկ մարմնին տրամադրելու հնարավորության ուսումնասիրման հարցը։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ 8-ի հակակոռուպցիոն ոլորտում կառավարության հնգամյա ծրագրով նախանշվել են այն հիմնական ուղղությունները, որոնցով ընթանալու է գործադիրը։ Այդ կետերից մեկն էլ վերաբերում է կոռուպցիոն հանցագործությունների քննությանը։ Միայն թե խոսքը գնում ոչ թե հստակ մարմնի ստեղծման հնարավորության, այլ այդ ուղղությամբ ուսումնասիրություններ կատարելու մասին։ Քաղաքասարակության մեր գործընկերները բազմաթիվ անգամ շեշտում էին, որ այս բարեփոխումը ամբողջական չի լինի, կանխարգելի չէ, թե մենք չբարեփոխենք նաև իրավապահ համակարգը։ Կառավարությունը իր խոստմանը համաձայն հստակ ամրագրել է ծրագրում, որ մենք մեր թիրախներից մեկը հենց ինստիտուցիոնալ արդյունավետ համակարգն է։ Մենք չենք ամրագրել, որ հստակ թե որ մոդելն է լինելու ապագայում, բայց ամրագրել ենք, որ նախ կոռուպցիոն հանցագործություններն ենք հստակեցնելու։ Իրավաբանների հայկական ասոցիացիան և Հայաստանի ՔՀԿ-ների հակակոռուպցիոն կոալիցիան շատ ուրախ է, որ կառավարությունը ականջելուր եղավ ուրեմն մեր հորդորներին, մեր մտահոգություններին։ Ասեմ ավելին, այդ ուսումնասիրությունները արդեն արված է և ներկայացվել է անցած տարի կոռուպցիայի դեմ պայքարի խորհուրդ, ըստ որի երկու առաջարկ էր առաջարկվում՝ ստեղծել մեկ ունիվերսալ մարմին, երեք գործառույթները ներառյալ, կամ երկու մարմին, կանխարգելիչ, կանխարգելման և կրթական գործառույթները այդ մարմնում, և նախաքննական մեկ միասնական, որտեղ կներառվեին բոլոր կոռուպցիոն հանցագործությունների քննությունը։ Այսինքն այդ ուսումնասիրությունը կատարված է, սակայն մենք պատրաստ ենք նաև ցուցաբերել փորձագիտական աջակցություն, որպեսզի այս դրույթները որքան հնարավոր է շուտ կյանքի կոչվեն։ Այս պահին երկիրը ընտրել է հակակոռուպցիոն կանխարգելիչ մարմնի մոդելը, օրենսդրական հիմքերը կան, հաջորդ տարվանից այն կգործի, իսկ ինչու է հարկավոր ներդնել ունիվերսալ մարմինը, Կարեն Զադոյանը մանրամասնում է։ Ամենակարևորը միասնական դիրքորոշում որդեգրելն է։ Կոռուպցիայի դեմ պայքարը ինքը խարսված է երեք հիմնակարերի վրա՝ կրթություն, կանխարգելում և պատժի անխուսափելություն։ Եթե մենք երկու ուրեմն հիմնակարերը, ռեֆորմները իրականացնում ենք, իսկ երրորդը մտածում ենք, արդյոք միգուցե ներկա ուրեմն դրությունը այն է տարբեր մարմիններին վերապահել, տարբեր ուրեմն կոռուպցիոն հանցագործությունների քննում միգուցե ավելի արդյունավետ լինի, քան մեկ միասնական մարմնի ստեղծումը, ինքը գտնում եմ, որ ճիշտ չէ այս պնդումը, որովհետև եթե այդ պնդումը կա, ապա ընդհանրապես կարիք չկար որևէ ռեֆորմներ, բարեփոխումներ իրականացնելը, ուղղակի պետք էր բարձրացնել այդ մարմինների աշխատանքի արդյունավետությունը, և մենք ունենայինք կոռուպցիայի դեմ պայքարի մասով արդյունքներ։ Սակայն ցավոք իրականությունը այլ է, և այս պատճառով երկրում քաղաքական որոշում կայացվեց քաղաքացիական հասարակության կազմակերպությունների հորդորով սկսել լայնածավալ հակակոռուպցիոն ռեֆորմներ։ Կառավարության ծրագրով ժամկետ է սահմանվել մինչև 2020 թվականը կոռուպցիոն հանցագործություններ քննող նախաքննական մարմինների ենթակայության և կոռուպցիոն հանցագործությունների քննության լիազորությունները մեկ մարմնին տրամադրելու հնարավորության ուսումնասիրման ուղղությամբ։ Ինչու է գործադիրը որոշել նման քայլերի գնալ, ձեռքում ունենալով մինչև այս արդեն արված ուսումնասիրությունները։ Կառավարության միջոցառումների ծրագրով նախատեսված է դա առավելագույն ժամկետն է, որը վերաբերվում է այդ մարմնի որոշ վերաբերյալ որոշում ընդունելու, նորից դրական փաթեթներին,
հանրային քննարկումներին, օրենսդրական փաթեթներին ընդունվելուն և դրանից հետո վերակազմակերպման գործընթացին։ Տեսեք, նույնիսկ կանխարգելիչ մարմնի մասին, որ մենք ընդունեցինք օրենսդրական փաթեթ, դա չի նշանակում, որ վաղ այդ մարմինը գործելու է։ Մենք ժամանակ ենք սահմանել առնվազն 1 տարի, որպեսզի այդ մարմինը կարողանա աշխատի, ստեղծենք աշխատակազմ, համապատասխան աշխատակիցներ։ Այդ նպատակով ժամկետը ավելի երկար է սահմանվել, և քանի որ մենք խոսում ենք նաև, ուզում եմ նշել, հակակոռուպցիոն ռազմավարության նոր ուղղությունների նախանշման մասին։ Այդ հարցը կարծում եմ քննարկման առարկա կդառնա նաև կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդում։ Կարեն Զադոյանի խոսքերով կառավարությունն ունի քաղաքական կամ փոփոխություններ բերելու, իսկ քաղաքացիական հասարակությունը հետամուտ կլինի խնդիրների լուծմանը։ Ուրախալի է, որ կառավարության նոր ծրագրում արդեն նախատեսվել է հնարավորությունը մեկ նախաքննական մարմնում կոռուպցիոն հանցագործությունների քննումը կենտրոնացնելու, քննությունը կենտրոնացնելու հարցը։ Այս առումով գտնում ենք, որ քաղաքական կամքը այս հատվածում կա, և մենք պետք է ամեն ինչ անենք, մենք ասելով նկատի ունեմ քաղաքացիական հասարակության մասնագիտացված կառույցները, որպեսզի այդ բարեփոխումները հասցնենք ավարտին և ունենանք անկախ հակակոռուպցիոն, ուրեմն երկու մարմին, մեկը կանխարգելիչ, մեկը նախաքննության։ Երկրորդ մարմինը քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների պատկերացման պետք է ստեղծվի հատուկ քնչական ծառայությունում։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից արդեն իսկ հաստատված կառավարության նոր ծրագրով նախատեսվում են լուրջ քայլեր կոռուպցիայի դեմ պայքարի մեխանիզմների ներդրման ուղղությամբ։ Կառավարության այս ծրագրում տեղ են գտել նաև Հայաստանի քաղաքասարակության կազմակերպությունների կոալիցիաների առաջարկությունները, որոնցից մեկը վերաբերում է կոռուպցիոն հանցագործությունների օրենսդրական մակարդակում հստակեցմանը։ Մանրամասներն Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Կառավարության նոր ծրագրում նշվում է մինչև 2019 թվականի ավարտը հստակեցնել օրենսդրական մակարդակում կոռուպցիոն հանցագործությունների և զանցանքների շրջանակները։ Շատ տեղին եմ համարում այդ մոտեցումը, նաև կիրառական տեսակետից, ինչի որովհետև մենք մինչ օրս չունենք, ասենք օրինակ, հա, մեր քրեական օրենսդրությամբ հստակ ամրագրված կոռուպցիոն հանցագործություններ։ Մեխանիզմները անհրաժեշտ են, ինքը օրենքը այսպես կենթանի օրգանիզմ է, չի կարող անընդհատ նույն վիճակի մեջ մնան, արտաքին և ներքին մարտահրավերների ուժով պետք է նաև օրենսդրական դաշտը հստակեցնել, ավելացնել, փոփոխել։ Մասնագետները նշում են, որ ներկայումս միայն գերատեսչության ղեկավարի հրամանի մակարդակով է կարգավորված այս հարցը։ Մենք ունենք ընդամենը գլխավոր դատախազի կողմից հաստատված, հրամանով հաստատված կոռուպցիոն հանցագործությունների ցանկը։ Նախևառաջ ոչ բոլորն են, ոչ բոլոր մասնագետներն են, հա, համաձայն այդ ցանկում տեղ գտած բոլոր հանցակազմերի, այսինքն որ դրանք դիտվում են որպես կոռուպցիոն հանցագործություններ, և պրակտիկայում այստեղ խնդիրներ են առաջանում, կարող են առաջանալ նաև կոռուպցիոն հանցագործությունների հետ կապված վիճակագրության առումով։ Իսկ այն ժամանակ, երբ որ քրեական օրենսգրքով մենք ունենանք հստակ ամրագրված, օրինակ թեկուզ մեկ գլխում հավաքված կամ ինչ-որ ձևով, հա, հիշատակված, որ այս հանցագործություններն են հենց համարվում կոռուպցիոն հանցագործություններ, մի քանի խնդիրներ, այդ թվում նաև կոռուպցիոն հանցագործություններով վիճակագրության հավաքագրման ամփոփման հարցնել շատ ավելի կհեշտանա։ Մյուս կողմից կոռուպցիոն հանցագործությունների ու զանցանքների սահմանումը օրենսդրորեն ունի մեկ այլ առավելություն։ Եթե դա ամրագրված է գլխավոր դատախազի հրամանով, բնականաբար դա կարող է նաև հաճախ փոփոխության ենթարկվել, օրինակի համար, և եղել է նաև դեպքեր նախկինում, երբ որ վերանայվել է համապատասխան ցանկը։ Փաստաբան Մարինե Ֆարմանյանը նշում է, որ սա հնարավորություն կտա որոշակի բացառություններ սահմանել կոռուպցիոն հանցագործությունների մասով։ Եվ գիտենք, որ գլխավոր դատախազը առանձնացրել է մի շարք հանցագործություններ, ոչ թե շարք այլ տասնյակներ որոշում, և դրանք այսպես առանձին մի գլխում առանձնացնելով ստացվում է, որ քրեական օրենսգրքի մի մեծ հատված այսպես պետք է առանձնանա, և նաև մեր գործընկերների հետ ես որ քննարկում էի այդ հարցը, համակարծիք էին ինձ հետ, որ կարող է հետագայում այնպիսի մի օրենսդրական սահմանում նախատեսի, որ ուրեմն
диспозиция на НПС на Каракрве, где это гайом, коррупция, ханса, коррупция, бацарутсун литве. Я думаю, что Шарадран Клини, бацарутсун, песинч, гольхов, нахатесват, ханса, коррупция. Марататов Мянехоска, Воринак, Наравора, бацарутсун, вера, бери, варе, муцан, жамкетнелин. На Оринаке, беру, мептал, не лараш, петакам, паштоня и комис, паста, тхтелен, кехтвел, ханса, коррупция, бацайтвел, сакайм, варе, муцан, жамкетнелин, рацазлине, лухимка, ванза, хусапеле, патас, ханат, вуцуниц. Ага, а я не чалась на цели, я пока не шапала за самар, и я сюда кидала за кинелу, за ридавунка, когда ты пенгнешь шапать.